ամփոփել այս ամենը։ Մեզ մոտ ամեն ինչ կայացավ, մենք կարողացանք ու կարողանալու ենք, չենք թաքնվելու և չենք փախչելու։ Պայքարելու ենք մինչև վեր։ Յուգոլ հերացի, քանի շուտ է հերացի։ Ես հարցեմ, ես քաղաքացին եմ, որ երբեք որևէ ճամբարում չի խաղացի։ Ոչ ԲՀԿ, ոչ ԵՊՀ, Արկածի գալիս։ Արկածի ջան, նայեք։ Ես ասում եմ, առամարը 1000 ներողություն, առամարած ունեմ բոլոր ժամանակների կառավարություն, որտեղ բոլորն են զբաղվել են թալանով։ Այսօր եթե 1000 ներողություն, եթե ուզում ես դիտարկես ճիշտ արիստոտելյան մեթոդով ինդուկցիա դեդուկցիա, ո՞նց է գալ, որ պետական կառավարման ղեկավարը միլիարդատեր դարձա։ Դա սուտ է։ Չէ, օրինակ եմ ասում։ Չէ, օրինակ մի ասեք, դա սուտ է։ Ես էլ եմ հետ եկել էստեղ, Նիկոլից պահանջում եմ, որ Քոչարյանի միլիարդները հետ բերի։ Ես հիմա պահանջում եմ Նիկոլից, որ Քոչարյանի թալանած միլիարդները հետ բերի։ Եթե ինքը այդ միլիարդները հետ չբերեց, ուրեմն ինքը դարձյալ մի ատելանս է։ Գյուղապետ, որ միլիարդատեր չի։ Իհարկե կա։ Բոլոր պետական կառավարման։ Այսինքն դուք ուզում եք ասեք, բոլոր գյուղապետները միլիարդներ են։ Բոլորը թալանած են զբաղված են։